Խոսքի վերնագիրը այսպես եմ, որ պիտի ձեր հետ կիսվեմ, այսպես եմ դրել, միաբան վկայություն։ Նախ կուզեմ, որ մենք ուշադրություն դարձնենք հետևյալ իրողությանը, այն գործը, որ որոշված էր և իրականացրեց մեր Տեր Իսուս Քրիստոսը, դա ոչ միայն շատ կարևոր էր, մեծ կարևորություն ուներ ամբողջ մարդկության համար, ամեն մարդու համար, այլ դա նաև տեսնում ենք հատուկ ուշադրությամբ և հատուկ կարևորությամբ էր, սենց ասեց, նաև Աստծո հետ կապված, Աստծո համար։ Հենց այն փաստը, որ Սուրգիրքը ներկայացնում է, որ Աստված ինքը հանձն առավ այս գործը իրականացնելը։ Նա միջնորդներ չդրեց, մարդկանց, սենց ասած, մարդկանց չօգտագործեց դրանց մեջ, կամ որևէ մեկ այլ բան, այլ Աստված, Աստծո երամիասցյան անձերից մեկը, մենք գիտենք, մարդացավ, եկավ աշխարհ, որպեսզի իրականացնի սա։ Սա հենց այնպես մի բան չէր։ Սրա այս փաստը ապացուցումը վերահանում է հետևյալ իրողությունը, որ դա այնքան կարևորված էր և անհրաժեշտ, այնքան մեծ կարևորություն ուներ Աստծո համար իր ծրագրերի մեջ, որ մեկ ուրիշին չվստահվեց դա, Աստված ինքը հանձն առավ։ Իհարկե դրա մեջ հասկանում ենք նաև հետևյալ իրողությունը, որ ինչպես Աստված խոսում էր մինչև Քրիստոսի գալն էր, որ ես եմ փրկիչը, ինձանից ջոգ չէ, փրկիչ չկա, մենք հասկանում ենք, որ ոչ թե Աստված սեփականաշնորհել է, ասենց ասած, այդ անունը և չի ուզում որևէ մեկը դա կրի, այլ իրականության մեջ այդ գործը այն ծանրությունը ունի և այն դժվարությունն է իր մեջ պարունակում, որ այդ ծանրությունը, դժվարությունը ոչ մեկ չի կարող տանել և իրականացնել բացի Աստված։ Աստվածային կարողություն և Աստվածային, ասենց ասած, որակներ պիտի ունենա փրկիչը, հակառակ դեպքում փրկությունը չի իրականանա, մենք դա գիտենք։ Եվ տեսնում ենք, որ Աստված, այո, հանձն առավ, որպիսի գա և իրականացնի փրկությունը, որտև դա ոչ թե միայն փրկություն էր, ուղղակի մարդուն կորուստից ազատել էր, այլ ամբողջական լիարժեք, որ նայում ենք, դա այն բոլոր հավիտենական օրհնություններն էր, որ Աստված որոշել էր մարդու համար, և իր ծրագրերի, ասենք, կարևոր մի բան էր, մաս էր։ Եվ կուզեմ ես Հովանես Ավետարանչի առաքյալի առաջին ամակից կարդամ, առաջի գլուխ, հինգերորդ գլուխ կներեք, վեցից, մինչև 13-րդ խոսքը կարդամ ձեզ համար։ Ասում է, սա է, իհարկե վերևում խոսում էր Աստծո որդու, Հիսուս Քրիստոսի մասին։ Սա է, որ եկավ ջրով և այրունով, Հիսուս Քրիստոսը, ոչ միայն ջրով, բայց ջրով և այրունով, և հոգին է վկայողը, որովհետև հոգին է ճշմարտությունը, որովհետև երեքն են, որ վկայում են հոգին և ջուրը և այրունը, և այս երեքը միաբան են։ Եթե մարդկանց վկայությունը ընդունում ենք, Աստծո վկայությունը ավելի մեծ է, որովհետև սա է Աստծո վկայությունը, որ վկայեց իր որդու մասին։ Եվ ով որ հավատում է Աստծո որդուն, վկայությունն ունի իր անձումը, ով որ չի հավատում Աստծուն, ստախոս է արել նրան, որովհետև չհավատաց այն վկայությանը, որ Աստված վկայեց իր որդու մասին։ Եվ սա է վկայությունը, որ Աստված հավիտենական կյանք տվավ մեզ, և այս կյանքը նրա որդու մեջ է։ Ով որ որդուն ունի, նա կյանք ունի, ով որ Աստծո որդուն չունի, կյանք չունի։ Ուրեմն տեսնում ենք, խոսում է հետևյալ իրողության մասին, ստեղ Քրիստոսի մասին է ներկայացնում, որ սա է, որ եկավ ջրով և այրունով, և ասում է, ոչ միայն ջրով, բայց ջրով և այրունով։ Իհարկե, մենք գիտենք, մինչև Քրիստոս Աստված իր մարդիկ է բարձրացրել, կարելի ասել Աստված խոսել է մարդկության հետ, հենց մարգարեների միջոցով, օրինակ։ Եվ Եբրայցիս առաջի գլուխ առաջի խոսքերն է, ասում է, տարբեր մասերով և տարբեր կերպերով Աստված իր մարգարեներով խոսեց մեզ հետ, չէ, և վերջում իր որդով խոսեց, այսպես ասում, և ներկայացնում է, ով է որդին։ Այսինքն, եկել են մարդիկ, որոնք
Այո, ներկայացել են եւ իրականության մեջ հենց այդպես էլ եղել է, որպես Աստծո մարդիկ, Աստծո դեսպաններ, Աստծո կողմից ուղարկվածներ, հատուկ իրենց տրված խոսքով։ Բոլոր մարգարեները, որ Աստծուց են եղել, խոսել են Աստծո հեղինակությամբ եւ նրանք եկել են ունենալով Աստծո խոսք, ինչպես Տեր ասում, ջրով։ Բայց Տիրոջ համար, Տեր Հիսուս Քրիստոսի համար ներկայացնում է, առանձնացնում է նրա հետեւյալը։ Մի բան կար, որ Տերը եկավ եւ ուներ եւ ներկայացրեց եւ իրականացրեց, որ մնացածները չունեին, նրանք այդ բանով չեկան, ինչ ասում, ոչ միայն ջրով, այլ նաեւ այրունով, ջրով եւ այրունով, գիտեք դա ինչն է, ջուրը հասկանալի է, Աստծո խոսքն է, Տերն էլ եկավ եւ գիտեք, խոսում էր, ավետարաններ ներկայացնում, նոր ուխտի, ասենց ասած, դետալներն են ներկայացնում, նոր ուխտի պայմաններն են ներկայացնում մարդկությանը, Աստծո կամք էր խոսում, նրա ամեն խոսքը Սուրբ Երեմիաստյան խորհրդով հաստատված խոսք էր, այո, նա ճանաչեցնում էր Աստծուն, ճշմարտություններ ներկայացնում, բայց նաև նա միակն էր բոլոր Աստծո անունով խոսողներից, որ ոչ միայն խոսեց, այլ նաև ինչ արեց, գործ կատարեց փրկության, հենց ինքը եղավ փրկողը, փրկության գործը կատարող, ասում է, ոչ միայն ջրով, այլ նաև այրինով։ Մենք գիտենք, Քրիստոսն է Աստծո ուղարկված միակը, որը դարավ ամբողջ մարդկության համար զոհ ու պատարակ, նա մեռավ մարդկության համար, ամեն մեկի համար, քավեց նրանց մեղքերը, կատարեց խաչի գործը, հարություն առավ եւ իր մահով ու հարությունով եղավ փրկիչը ողջ մարդկությանը։ Այսինքն նա ոչ միայն խոսեց, այլ նաև գործ իրականացրեց, խաչի գործ, եւ այդ գործով, մահով ու հարությունով նա, ասենց ասած, իրականացրեց Աստծո մտադրությունը, բերեց փրկություն։ Մինչ այդ բոլորը խոսում էին, վկայում էին այդ փրկության մասին, Քրիստոսը հենց փրկիչ է եղավ, այսպես ասեմ, ոչ միայն ջրով, այլ նաև այրունով, այսպես։ Եվ սա, նորից եմ ասում, ցույց է տալիս այդ գործի շատ կարևորությունը, Աստված ինքը հանձնարավ, բայց շարունակությունն էլ հետաքրքիր է, շարունակությունը, այսինքն Տերը, երբ որ իրականացրեց փրկությունը եւ պիտի դառնար դեպի Հայրը, ինքը խոստացավ, չէ, ես պիտի գնամ եւ ինչ անեմ, Մխիթարիչը կամ Սուրբ Հոգին պիտի ուղարկեմ, եւ այստեղ այսպիսի բան ասում, եւ հոգին է վկայողը, որովհետեւ հոգին ճշմարտություն է, այսինքն որպիսի այս ճշմարտությունը իրականություն դառնա, փրկություն լինի մարդկանց մեջ, մարդիկ ընդունեն, հասկանան, լսեն, հավատան, ընդունեն, այս բանի վկան հոգին է, այսինքն նորից Աստված, Աստվածային անձերը, իհարկե տակ, ասենք, շարունակության մեջ հասկանում ենք, հոգին դա չի նշանակում միայն Սուրբ Հոգին, Աստված Հոգին, Հայրն էր, որ Հոգի է, չէ, օրինակ ինչից է դա նաև երեմ, որ ասում է, ով որ հավատում է Աստծո Որդու վկայությանը, իր անձումը, վկայությունը իր անձումը, ով որ չի հավատում, Աստծո ստախոս է անել, կներեք, էսը, որ ասում է, որովհետև սա է Աստծո վկայությունը, որ վկայեց իր Որդու մասին, եթե խոսում է Որդու մասին վկայության, ուրեմն Որդի ունեցողը ինչա կոչվում, ով է, Հայր, այսինքն հոր վկայությունն էլ այստեղ, միայն Սուրբ Հոգու հարցը չի, եվ գիտեք, այսինքն կարելի այսպես ասել, որպիսի այս գործը դառնա արդեն իրողություն, մտնի մարդկանց կյանքի մեջ, փրկություն լինի, դրա համար պիտի այս գործը այս գործի վկայությունը տրվեր, եւ այստեղ էլ ասում է, եւ հոգին է վկայողը, այսինքն վկայության գլխավոր, ասենց ասած, պատասխանատուն, որ իր վրա է վերցրել, որպիսի Քրիստոսի մասին խոսքը լսվի, տարածվի, վկայվի ճշմարտությունով, հոգին է, եւ բացատրում է այստեղ ինչու, Աստված ինքն է նորից այստեղ հենց երևում է կարևորությունը, շատ մեծ կարևորությունը Աստծո համար այս գործի, որ նա դա վերցրեց նորից իր վրա այդ գործ իրականացնելու, ճանաչեցնի, հայտնի անի վկայի Քրիստոսի մասին, ինչու է դա կարևոր, որովհետև ասենք, ինչու ինքը պիտի դա անես, որովհետև հոգին է ճշմարտությունը, այսինքն հասկանում ենք
հետևյալ այս խոսքերից, որ այն վկայությունը Քրիստոսի հետ կապված, Քրիստոսի անձի աստծոորդի հետ կապված, որ ճշմարտությամբ չի լինի, դա կյանք բերող, փրկություն բերող կամ աստծո ծրագրերը մարդու կյանքում իրականացնող վկայություն չէ, չեն կարող լինել։ Եվ դա իրականության մեջ այդպես էլ կա։ Հնարավոր չի Քրիստոսը սխալ ճանաչվի, աստծո ասենք ասած վկայության համար չլինի, այլ մարդկային ինչ-որ բանով և փրկություն լինի։ Այդպիսի բան չկա։ Եվ կկարդանք իհարկե համարներ, դրա համար ասում է հոգին է ճշմարտությունը, այսինքն նա, որ պիտի վկայի, պիտի ճշմարտությունից, կատարյալ ճշմարտությունից տեղյակ լինի, նա պիտի կատարյալ ճշմարտությամբ վկայություն տրվի, առանց շեղումների, առանց թերացումների, պակասու պրատ, կամ աչքի երևույթով, կամ մարդկայնորեն։ Դրանք փրկություն չեն բերում, դրանք աստծո ծրագիր չեն իրականացնում մարդու կյանքում, դրանք հավիտենական օրհնությունների մարդուն չեն հասցնում։ Եվ հոգին է ճշմարտությունը, քանի որ ճշմարտությունը նա ճշմարտապես գիտի Քրիստոսի հետ կապված ամեն ինչ, և այդ ճշմարտության համատել ներկայացնում է։ Տեսնում ենք, տեղ կար Մատթեոս 16-ում Տերը ասում էր, չէ՞, արցունում էր, ու իմ մասին ինչ են ասում մարդիկ։ Եվ երբ որ վկայություն տվեցին մարդկանց վկայություն, տեսակ, գուցե առաջի հայացքից թվում էր, թե բարձրացրել են, ինչ-որ մի բան են հասկացել, աստծո մարդու, ասենք, բան են տեսել, գործեր, խոսքեր են տեսել, բայց դա չէր բավարարում Տիրոջը, որովհետև եթե այդպես հավատային և այդպես ընդունային, ինչպես որ վկայվում էր այդ պահին, որպես, ասենք, մարգարե, աստծո մարդ և այլ և այլ, նրանք փրկություն, կյանք չէ ունենա և հավիտենական այդ օրհնությունները աստծո ծրագրերից դուրս կմնային։ Բայց երբ որ Պետրոսը վկայեց ու ասեց, դու ես աստծո կենդանի աստծո որդի Քրիստոսը, պատասխանը ոնց եղավ, երանիք ես Պետրոս և խոսեց մեծ օրհնությունների մասին։ Բացի դրանից ասեց, սա, որ դու հասկացել ես, ոչ թե քո մարդկային կարողությունով ըմբռնեցիր, այլ որ վկայությունն էր, որ դու, ոնց որ ասես, քեզ օգնես, դու դա տեսնես, դրա լուսավորվեցիր, հասկացար, հիմա վկայում ես, իմ հոր հոգին, մի ուրիշ տեղ ասում է, աստծո հոգինը քեզ հայտնեց, այո, աստծո հոգու հայտնությունն է, որ փրկություն է բերում։ Շատ, ասենց ասած, նուրբ բան ասա, ժողովուրդ ջան, այսօր մարդիկ Քրիստոսի մասին խոսում են, և տեսնում ես, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, ոչ թե ներկայացնում են իրական Քրիստոսին, այլ անիծում են Քրիստոսին, նզովում են Քրիստոսին։ Կորինթացիներ թղթում Պողոսը տենց ասում, դրա համար է բառը օգտագործեցի, առաջ Կորինթացի 12-ի 3-ում ասում է, նրա համար հայտնում եմ ձեզ, որ ոչով չկա աստծո հոգով խոսող, որ Հիսուսին նզովյալ ասի, և ոչով չկա Հիսուսին Տեր ասող, ասել, չի կարող Հիսուսին Տեր ասել, եթե ոչ հոգով սրբով։ Տեսնում եք, այսինքն այս է նշանակում, եթե մեկը աստծո հոգուց է առել հայտնությունը, վկայությունը, ընդունել, տեղ տվել աստծո հոգուն, որպես ճշմարտություն ընդունել Քրիստոսի մասին վկայությունը աստծուց, ապա նա չի կարող Քրիստոսին նսեմացնի, այսինքն աստծո հոգուց եղած ճշմարտությունը, ասենք ասած, ամբողջական է, բան չկա, որ նրա վկայության պատճառով մի բան պակաս ներկայացվի Քրիստոսի մասին, և մարդը մի բան պակաս ընդունի, և կարելի ասել, դրանով զրկի Տիրոջը իր արժանի մեծարանքի փառքից պատվից, դες բան չկա, արժանի վկայությունը և արժանի փառքը մարդու մեջ հաստատում Տիրոջ հանդեպ, և դրա համար ասում է, ոչով չի կարող Սուրբ Հոգով խոսի, Աստծո Հոգով խոսի, ու նզովյալ ասի Քրիստոսին, դες բան չկա։ Այստեղ ստեղեց նաև այս բանն արեմ, նրանք ովքեր որ նզովում են Քրիստոսին, այսինքն զրկում են Տիրոջը արժանի պատվից, փառքից, գիտեք տես մարդիկ, ոմանք ասում են խոսողների, իբր թե ճանաչոցնողներ, իբր թե աստծուց, դες բան չկա, եթե աստծուց են, եթե աստված է վկայում, նրանց վկայության արդյունքում Քրիստոսը նզովյալ չի դառնա, զրկված չի դառնա իր արժանի պատվից ու փառքից, անունից։ Բայց կան, չէ՞, որ ասում են, օրինակ, իբր թե խոսում են Քրիստոսի մասին, բայց Հիսուսին ներկայացնում են որպես ոչ աստված, կամ պարտադիր չի դա, տեղ կա, օրինակ, Հովանեսը, նույն Հովանեսը խոսում է, այս հենց ես նամակում, ասում է,
ով որ Քրիստոսին չի ընդունում մարմնով եկած, չէ, այսինքն այնտեղ քարոզիչներ էլ կան, որ Քրիստոսին ինչպիսի մարդ, որ ինքը կա իրականության մեջ եղել է երկրի վրա, մեզ նման մարմնով եւ մեզ նման մարդկային բնությունով։ Եթե այդպես չի ներկայացնում, այդպես չի խոսում, ասում է, «Էս իմացեք, որ որտեղից է իր այդ առած միտքը, ներից»։ Այսինքն ասել դիվական աշխարհն է խառնված, մենակ մարդկային չի։ Տեղ կա Պետրոսը բան ասեց, ասես դու մարդկանց բաներն ես մտածում, ոչ թե Աստծո։ Իսկ մարդկային միտք է, ոնց որ երևույթով դատել, քննել ու ինչ որ միտք ունենալ Քրիստոսի վրա, ո՞ Պետրոսը ասեց, տենել ասեց յետից գնա։ Հակառակ ես դու ինձ։ Բայց այս դեպքում դիվական անգամ ներից հակա Քրիստոսի հոգուց, այսինքն հոգի, որ գործում է Քրիստոսին հակառակ հենց վկայություն տալու։ Իսկն հո Աստծո հոգին Քրիստոսի մասին ճշմարիտ վկայության հոգինը, ների հոգին, որ աշխարհում կա, որ գործում է, որ մարդիկ վկայություն առնեն, բայց ի՞նչ վկայություն, հակա Քրիստոսի վկայություն, հակա Քրիստոսին հակառակ վկայություն, նզովող, անիծող։ Մարդիկ անկերևան թե փառավորում են Տիրոջը, բայց վարդապետություններ կա, որոնց մեջ ծածուկ ձևով Տիրոջ բանը Տիրոջ մեծությունը անարգվում է, Տերը նզովում է։ Օրինակ, երբ որ ասում են փրկությունը, օրինակի համար, օրինակ, ջրով մկրտությունով, Սուրբ Հոգով մկրտությունով, այնտեղ վարդապետություններ էլ չեն կան։ Կարծես թե Քրիստոսի անուն չի տրվում, բայց իրականության մեջ նզովում է Քրիստոս, գիտեք ոնց, որտեղ դուրս է գալիս Քրիստոսի խաչի գործը, ասենց ասած պակասավոր է, թերի է, որ մարդը միայն ուղղակի հավատա ընդունի և դրանով փրկված դառնա։ Դեռ ինքը բաներ կա, որ պիտի անի և փրկված համարվի։ Այստեղ պարզ ասում է, Աստծո որդուն ունեցողը նոր կարդացինք, ինչ կյանք ունի, որովհետև եթե դու ընդունեցիր իրական, ասենց ասած, ճշմարիտ Քրիստոսին, ճշմարիտ վկայությունով, դու հետը կյանքը ընդունեցիր, ոչ թե դեռ պետք է սպասես, ինչ-որ քայլեր կատարվիր, որ նոր կյանք ստանաս։ Ասենք նզովում են Տիրոջը, որովհետև նրան որպես փրկիչ թերի ու պակասավոր են ներկայացնում։ Ու շատ այնպես բաներ կան, դրա համար այստեղ ասում է, Ես ինչ նշանակում ասում, հնարավոր չի մեկը Աստծո հոգով խոսա ու նզովի Քրիստոսին, անիծի, այսինքն զրկի իրան իրական փառքից, անունից ու պատվից։ Դες բան չկա, այսինքն եթե այս մարդը սենց բան է խոսում, այս մարդը Աստծո հոգով չի խոսում։ Իմացեք։ Եթե իր խոսքի մեջ խոսքով Քրիստոսը նզովվում է, եւ հակառակ կողմն էլ է ներկայացնում, մյուս կողմը ասում է, Եվ ոչով չկա, չի կարող Հիսուսին Տեր ասել, եթե ոչ հոգով սրբով։ Այսինքն, եթե իրականության մեջ մարդը կարա Քրիստոսին ընդունի իր կյանքի մեջ Տեր, իրական են, ասենք, ներկայացված ավետարանով, նա անպայման Աստծուց է բանարած, ազդված, Աստծո հոգին է, այդ խոսողը, եթե ընդունողը Աստծո հոգու վկայությունն է ընդունել։ Շատ ուրիշ համարներ կան, օրինակ Հովանով 6:44-45-ում Տեր Հիսուս Քրիստոսը հենց խոսեց տրտնջացող հրեաներ կան, ասես տրտնջում եք, բայց ոչով չի կարող գալ ինձ մոտ, եթե հայրը նրանց չքաշի և ես հետին օրումը նրան կհարուցանեմ, իսկ հոր աշխատանք անպայման պետք է, և ասում եմ, ինչպես որ մարգարեների մեջ գրված է, նրանք, որ աստվածանից են սովորում, ինձ մոտ կգան։ Իսկ Տերը աշխատանք է տալում, Տիրոջ Տերը հանձն առ Աստված, Աստծո սենց ասած հոգի Աստված իր վրա է վերցրել կարևոր գործը, աշխատել վկայություն տալ Քրիստոսի մասին, որ մարդիկ Քրիստոսին գան և Քրիստոսով փրկություն ունենան։ Եվ շարունակության մեջ այսպիսի մի բան ասեց, որ ուշադրություն դարձրեցիք, ասեց, որովհետև երեքն են, որ վկայում են հոգին և ջուրը և արյունը, և այս երեքը միաբան են։ Հասկացանք, հոգին Աստված հոգի և ջուրը խոսքը և արյունը գործը, Քրիստոսի խաչի գործը, չէ։ Այսինքն սրանք, տեսեք, խոսեց, սրանք երեքն էլ վկայության մեջ կան միաբան ձևով։ Այսինքն եթե կա վկայություն, այս երեքը իրար հետ են վկ։ Չի կարող առանձին լինի խոսք առանց Սուրբ Հոգու կամ առանց խաչի գործի կամ խաչի գործը առանց Սուրբ Հոգու ներկայացվի եւ այլ երեքը իրար հետ միաբանված։ Ընդհանրապես լայ մացեք, օրինակ այսպես նայենք, եթե օրինակի համար բանը որևէ խոսք
ավետ աստվածաշնչյան, ավետարանի որևէ խոսք, ցանկացած տեսակ խոսք, խրատ կլինի, հանդիմանություն կլինի, ուսուցում կլինի, ճանաչողություն կլինի, ինչ կուզի լինի, եթե այդ վկայությունը, այդ խոսքի վկայությունը, օրինակ, խաչի գործի հետ չի կապվում, դա Աստծո վկայություն չի, ցանկացած թեմա խաչի հետ է կապվում, ցանկացած, սենց ասած, օշնություն մարդու համար ձեռքաբերվում խաչով անցնելուց հետո, երբ որ, օրինակի համար, սենց ասեմ, հանվի հանկարծ խաչի գործը չներկայացվի, ուղղակի Աստծո խոսք ներկայացվի, սենց լոկ Աստծո խոսք, ես ուզեմ ցույց տամ, որ իրոք այդ միաբանությունը կա էլի, այդ դեպքում Աստվածաշունչը կնմանվի մի հատ չի տարբերվի այն կրոնական գրքերից, ես ձեզ ասեմ, կդառնա ինչ որտեղ մի հատ բարոյագիտական գիրք, որ բարոյականությունն է մարդուն սովորեցնում, արդարը որն է, ճիշտը որն է, սենց մի արա ճիշտ չի, վատա, սենց լավ է, բանա, բայց շատ է տենց գրքեր կան, ինչ որ ձևի գրված, բանարած, բայց դրանք մարդու կյանք չեն փոխի երբեք, այսինքն երբ որ ուշադրություն դարձանք, մենք սենց խոսքի բանել ենք, պատկերավոր ասել ձեզ, բանա, երբ որ եթե Աստծո խոսքի թեմաները սենց շարենք մի շրջանագծի կետեր որպես, կենտրոնում տիրոջ խաչն է, դրանք բոլորը գալիս միանում են տիրոջ խաչը, այսինքն դրանք բոլորը խաչի հետ կապված են, առանց, ոնց որ էստեղ ասեմ, արյան չկա դրանց իրականացում կյանք դառնալը, մարդը կիմանա գուցե օրինակի համար, թեպետ իմանալն էլ այդ խնդիրա նորից, ինչու համար, որտեղ մենք խոսեցինք երեքն են միաբար, եթե Սուրբ Հոգին այդ խոսքի վրա չլինի, այդ խոսքը կարող է կռվի օրինակի համար պատճառ դառնա, գայթակղության պատճառ դառնա, տես չի, տեսել ենք, մարդիկ տեղ չեն տվե Աստծո հոգում, որ Տերը ասում էր իմ խոսքերը ինչ են, հոգի և կյանք են, իրանց աշկի երևույթով, իրանց հասկացածով, իրենց մարդկային կարողությունով վելուծեցին, քննեցին, իբր թե բարինել ամուր բռնեցին, Հիսուսին համարեցին շատ ծանր խոսող, շատ սխալ խոսող, հիշում եք, որ ասում էր իմ արյունը խմող է, իմ մարմինը ուտող, և գայթակղվեցին, գնացին, բայց Տեր ասեց իմ խոսքերը ինչ են, հոգի և կյանք են, այո, սրանք անպայման իրար հետ են, իսկ եթե ասենք մարդը անգամ ինչ-որ մի բան հասկանա էլ, որ որն է արդարը, որն է ճիշտը, մի խրատ, մի ճշմարտություն, ասենք ասած, բայց եթե խաչով դա, խաչի է դա չկապվի, խաչի գործը տեղ որպես մարդու համար կյանքի աղբյուր, փոփոխության աղբյուր չներկայացվի, մարդը իր վիճակի մեջ այդպես էլ կմնա, թեկուզ իմանա որնա ճիշտը, թեկուզ իմանա որնա սխալը, որտեվ իրականության մեջ այսպես է, երբ որ կյանքը դառնում մի բան մեր կյանքում Աստծուց եղած որևէ խոսք, այո, Սուրբ Հոգին բացում է, հասկացնում է, Սուրբ Հոգին ցույց է տալիս նաև քո դժվարությունը այդ հարցում, մարդու դժվարությունը, խնդիրը, որ այդ վիճակի անպատասխան չի, բայց նաև Սուրբ Հոգին ցույց է տալիս Քրիստոսի խաչը, որ խաչի գործը իրականացավ, որ այդ սենց ասած տկարության գերությունից ով մարդ դու ազատվես և հարության շնորհիվ Աստծո հոգու ներգործությունով կարողանաս զորություն առնես, նոր կյանքով ապրես, այսինքն միաբան են, անպայման միաբան են, միասին են, կամ կա արդյոք սենց ասեմ Սուրբ Հոգու աշխատանք կամ վկայություն առանց Աստվածաշնչի խոսքի, առանց խոսքի, չկա դեզ բան, թեպետ հիտնայում ես մարդիկը առանց քննելու, եսի գիտեք ինչ հնարավորություն է տալիս, օրինակ այսօրվա այս երեքը միաբան են ասք, նա բանը, խոսքը որ հասկանանք լավ, հնարավորություն է տալիս շատ բաներից, շատ վտանգներից հեռու մնանք, այսօրի մեջ մանավանդ որ տարածված են, օրինակ մարդիկ խոսում են Աստված էս ասեց, էս վկայեց, Սուրբ Հոգին էս բանի մեջ առաջնորդեց, կամ Սուրբ Հոգին Աստված էս հայտնությունը տվեց, երազը տվեց, տեսիլքը տեսա, բայց նայում ես այդ Աստվածաշնչյան ոչ մի հիմնավորում համապատասխանություն չկա,
Սուրբ Հոգին առանց խոսքի չի գործում, այդպես բան չկա, դրանք միաբան են։ Սուրբ Հոգու վկայությունը խոսքի հետ համապատասխան է, Սուրբ Հոգին խոսքի վրա է։ Եբրայցի երկրորդ գլխում ասում է, հեղինակ ասում է, Աստուծ սկիզբ առավ այս վկայությունը, Հիսուսը ինքը Աստված ինքը եկավ եւ վկայեց եւ կատարեց։ Ասում է, Սուրբ Հոգին էլ վկաների միջոցով բազմաթիվ նշաններով, զորություններով, տեսակ-տեսակ, ասենց ասած, ձևերով ապացույց տվեց այդ խոսքի ճշմարտությունը։ Այսինքն, սրա մասին խոսել ենք էլ, այնտեղ է Սուրբ Հոգու գործը, որտեղ Աստծո խոսքը։ Սուրբ Հոգին այնտեղ նշաններ, զորություններ, բժշկություններ, հրաշներ կանի, որտեղ իրոք ավետարանի խոսքա խոսում, Աստծո խոսքա խոսում։ Անկախ Աստծո խոսքից ինքը իրենով, ուղղակի ինքը իրենով Սուրբ Հոգին ոչինչ, Աստծո Հոգին ոչինչ չի անում, Աստված չի անում, դες բան գոյություն չունի։ Դրանք միաբան են, մեկացած են։ Դրա համար մենք այդ բաներին լսելիս բան պետք է քննություն կատարենք, արդյոք ասենց ասած, եթե այդ միաբանությունը կա, ուրեմն պետք է այդ Սուրբ Գրքի, Աստծո խոսքերի հիմնավորում լինի, երազա, տեսիլքա, առաջնորդությունա, հայտնությունա, բայց հիմա շատ շատերի մոտ է տարածված, ասում են առանց պատասխանատվություն զգալու և առանց վախենալու, որ նա իրանք խոսում են Աստծոանից և սուտ են խոսում, Աստված էս ասեց, սրա մաս մեզ առաջնորդեց, էս հայտնությունը տվեց և այլ և այլ, այսպիսի բաներ, կամ թեկուս մեկ ուրիշ կողմ որ նայես, ինչպես ասեցինք, առանց Սուրբ բանի Աստծո Հոգու առաջնորդությանը մարդը չի կարող Աստծո խոսքերը հասկանալ և Աստծո խոսքերը ըմբռնելով քայլ կատարի, դες բան գոյություն չունի, պիտի Աստծո Հոգին բացի մարդը հասկանա Աստծո խոսքերը և նաև խաչի գործով էլ նաև կարողանա փրկվի և Աստծուն հետ բաժին ունենա։ Ինչ եմ ուզում ասեմ, անպայման այս երեքը իրոք միասին են, չի կարող լինել առանձին, անկախ մեկը մյուսից վկայություն, անգամ չի կարող երկուսի վկայությունը իրար հետ լինել, երրորդը բացակայի, խոսք հոգի լինի, խաչի գործի բան վկայությունը չլինի, չներկայացվի, ինչպես ասեցի, հոգին ու խաչի գործ լինի, բայց խոսք բացակայի, դες բան գոյություն չունի, և այլը, դրանք բոլորը երեքն են միասին միաբան են, ուրեմն այդ վկայությունը, ասենք, այն վկայությունը տիրոջից, որտեղ այս երեքի միաբանությունը կա, հակառակ դեպքում վկայությունը տիրոջ մասին, Աստուծո չի, բայց ինչով է դա կարևորված, ինչպես կարդացինք, որովհետև փրկության համար կարևոր է վկայության տվողները, վկայությունը ինչպիսին է, ճշմարտության հոգին ճշմարտություն է և դրա համար նրան է տրված այդ վկայության իրավունքը և նրա հետ միասին նա վկայում է խոսքով և Քրիստոսի գործի հիման վրա, այսպեսը։ Տերը օրհնի մեզ, Աստված օրհնի մեզ, որ մենք սա հասկանանք, գիտակցենք և նաև սա մեզ պետք է թե մեր կյանքում, թե ընդհանրապես ճիշտ քննություն կատարելու, ճիշտ ճանաչողություն ունենալու, հենց մեր ճիշտ վկայության համար, որպեսզի արդյունք լինի, պտուղ բերվի, թե անպայման լինի Աստծո խոսքի վրա, Աստծո խոսքի առաջնորդություն, թե Աստծո Հոգու առաջնորդություն, Աստծո խոսքով և անպայման խաչի գործ, էսա, Տերը օրհնի մեզ, և ընդհանրապես ցանկացած բան, որ ասենք Սուրբ Գրքում կա, ինչպես ասեցինք, դի Աստծո Սուրբ Հոգով բացվի և խաչի գործի հետ էլ անպայման կապակցվի, հիմքը նրա համար պետք է դառնա Քրիստոսի կատարած խաչի գործը։ Ուրեմն նախ այստեղ տեսնում ենք, որ հետևյալը, ժողովուրդ ջան, պատասխանատվություն նաև, մեծ պատասխանատվություն, Աստված ինքը հանձնարար փրկությունը իրականացնելու, Աստված ինքը հանձնարար վկայություն տալու և փրկությունը իրական դարձնելու մեր կյանքում։ Ուրեմն եթե տիրոջ Աստծո հետ Աստված կարևորել է և իր անձն է, ոնց որ ասած, պատասխանատու դրել էս հարցում, մենք շատ մեծ պատասխանատության տապք ենք, երբ որ լսում ենք տիրոջ խոսքը, մեծ, Աստված մի կարևոր գործ է կատարում մեր կյանքում, ուրիշին չի հանձնարարել, մենք պիտի շատ լուրջ մոտենանք,
Գուցե մեկը կասի, բա հիմա դու ես խոսում խնկո։ Եթե ես Աստծո եմ խոսում, ասենք ասած Աստծո վկայություն եմ տալիս։ Եվ մենք պատասխանատու ենք այս հարցում։ Աղոթքանենք Տիրոջը, խնդրենք Տերը օրհնի իմաստությունը շնորհ տա այս հարցում, որ մենք ավելի քննող, զանազանող հասկացող լինենք վկայության մեջ։